հայկականը եւ քաղաքական ուժերը հնարավոր համարում եք եւ դուք եւ բհկ-ի մանդատները վայելել իհարկե այդ դեպքում ներին է մեծամասնությունը կարող հարցել ձեր բայց այսպես ավելի ակտուալ չի դառնա որ այս քաղաքական այլևս չի աշխատում եւ այլն չէր իրենք մեծամասնությունը այս տարբերակը քննարկում է որտեղ նաեւ հանդարտ արտիկ մեծա որ ուժը պետք է ամբողջ մանդատները վայելի եւ այսպես է ապահովի դարձի այս քաղաքականը Problem goiciun chunin ma harayin tarcik vor mutsum pet kamandatner vayelisame. Da dugmi darin kas vorpes harayin tarcik. Yes entervel em patganor 15 turakani maysi 6-in lorum azuki 30 tarasvits. Yes inch inch hishumem chor martik kochananum mandatnen dimutsum vayelisame. Mi zamanak yerela 6 fraktsia, mi zamanak yerela 4 fraktsia. Yes inch inch hishumem et fraktsionu patgan dimutsum mandatner vayelini vor chanchune inch uzena an մեկ այլ բանը վաճառքի աշկերտի մեջ նայելով պահանջել դրա հրաժարականը